Արցախում ռազմական էսկալացիան իրերն իրենց անուններով չկոչելու հետևանքեր։ Կոնգրեսական Ադամ Շիֆը նկատում է տարիներ շարունակ ագրեսոր Ադրբեջանի սանձելու փոխարեն երրորդ երկրները երկու կողմերին էին բռնությանը վերջ տալու կոչեր անում։ Մեզնից շատերը տարիներ շարունակ զգուշացնում էին, որ եթե Ադրբեջանի սադրիչ գործողություններին վերջ չտրվի, իրավիճակը դուրս կգա վերահսկողությունից։ Այդպես էլ եղավ։ Ադրբեջանը որոշեց փոխել քարտեզը ռազմական ուժ կիրառելով։ Դեմոկրատ կոնգրեսականի դիտարկմամբ ԵԱՀԿ Միսկի խումբը պետք է կրկին ներգրավի Արցախյան հարցի կարգավորման բանակցություններում։ Հրատապ խնդիրները բազմաթիվ են, նախ պետք է լուծել ռազմագերիների հարցը, Ադրբեջանին պատասխանատվության կանչել պատերազմական հանցագործությունների համար եւ ամենակարևոր նկատառումը՝ Արցախի կարգավիճակի հարցը պետք է կրկին օրակարգ մտնի։ Այս հիմնախնդրի լուծումը Մինսկի խմբի առաքելության շրջանակում է ստեղծված իրավիճակում Միացյալ Նահանգները եւ Ֆրանսիան եւս պետք է պրոակտիվ առաջնորդություն ցուցաբերեն։ Հստակ է մի բան, հիմնահարցը չի լուծվել, կնքվել է ժամանակավոր հրադադար, որը դարձյալ խախտում է Ադրբեջանը։ Ադամ Շիֆը պատերազմի օրերին կոնգրեսում Արցախի անկախությունը ճանաչելու մասին օրենսդրական փաթեթ ներկայացրած կոնգրեսականներից է։ Հիմա էլ հաստատում է, Միացյալ Նահանգները պետք է ցույց տա, որ խաղաղ բանակցությունների բացակայության դեպքում պատրաստ է ճանաչել Արցախի անկախությունը։ Նանե Մանուկյան, ժամը լրատվական։